Ներբերնեք Arm TV-ի հավելվածը ձեր սմարթֆոնի կամ Smart TV-ի համար։ Գրանցվեք, սա օրինական հարթակ է։ Շնորհակալություն Նաիրի։ Հեռանկարի տաղավարում է քաղաքական վերլուծաբան Վերել կենտրոնի հիմնադիր Արծրուն Պեպանյանը։ Շնորհակալություն Արծրուն։ Նիկոլ Փաշինյանի, այսպես ասենք, Երևանում ստացած 82%-ը բացատրում են տարբեր բաներով, և արդյոք դա արտացոլում է ամբողջ Հայաստանի բնակչության քաղաքացիների տրամադրությունները։ Շնորհակալ եմ հրավերի համար, եթե թույլ տաս մի քիչ հեռվից գամ, և հետո արդեն ավտոմատ կստացվի այդ հարցի պատասխան, ինչպես նաև այլ մյուս հարցերի։ Մենք մոտ 28 տարվա անկախ պետություն ենք 90 թվականից այս կողմ, երբ Հայաստան հռչակվեց Հանրապետություն, և փաստորեն ստացվեց, որ մի քանի ամիս առաջ մենք հարկադրված էինք նորից սկսել, զրոյից սկսել, ես կասեի մինուս մի քանի հարյուրից սկսել, և եթե մենք ուզում ենք որևէ ընտրություն գնահատել, հա, արդյունքներ կամ ապագա ընտրությունները գնահատել, թե ինչ կտան մեզ կամ դաշինքներ ինչ կտան մեզ, մի քանի գլխավոր հարցեր կա, որոնց պատասխանները պիտի քաղաքական դաշտը տված լիներ։ Ես քո թույլտվությամբ այդ հարցերին անդրադառնամ։ Ուրեմն առաջինը, մենք 90 թվականին դուք 82 ասեցիք, 83%-ով մենք 91 թվականին նախագահ ընտրեցինք, կար մեծ ցնծություն, ամբողջ ազգը, և ոչ թե ասենք մի քաղաք, ամբողջ ազգը ցնծության մեջ էր, ոգևորության մեջ էր, մեծ հույսեր ունեինք, մենք մերժել էինք խորհրդային համակարգը, և երազանք ունեինք ստեղծել այլ պետություն։ Քայլարեցինք, մերժեցինք կոմունիստներին։ Մերժեցինք կոմունիստներին, բայց հետո 7 տարի հետո մերժեցինք այն նույն առաջնորդին և իր թիմին, որին մենք ցնծությամբ բերել էինք 83%-ով իշխանության։ Դրանից հետո 98 թվականին ոչ այդպիսի եռանդով, բայց էլի, երբ որ Տեր Պետրոսյանը և իր թիմը հեռացավ, ամբողջ ընդդիմությունը, որ այն ժամանակ կար, որ դատապարտում էր նրանց, իրենք եկան իշխանության, եթե լավ կհիշես, քաղաքական հայտարարություն ընդունեցին, բնութագրեցին այդ իշխանություններին ամենավատ տերմիններով, ապա նաև խոստացան ժողովրդին, որ մենք ստեղծենք մեկ այլ պետություն, որտեղ այդ բացասական երևույթները չեն լինի, բայց մենք մի քանի ամիս առաջ մերժեցինք նաև նրանց։ Հիմա մենք ասենք երկու անգամ մերժելուց հետո ուզում ենք ուրիշ պետություն լինի, որպեսզի մենք կարողանանք իսկապես վերելքային իրադարձություններ լինեն, քաղաքական դաշտը իրեն պիտի հարստը, ինչու երկու անգամ մեր ցանկությունները չիրականացան, ինչու մենք անհաջողություն գրանցեցինք, ցավոք սրտի մեր քաղաքական դաշտը այս խնդիրը օրակարգային չի դարձնում, փորձի հասկանա խորքային պատճառները, նաև ինքը հետ գնա մի քիչ, եւ իրեն հարցը, իսկ ինչու կոմունիստների վերջի փուլում էլի արժեքային համակարգը գլխի վրա շրջված է, լավ կհիշենք, մի քիչ էլ հետ գնա, ասի, իսկ ինչու առաջին հանրապետության ժամանակ նույն քաոսն էր, այս հարցերի պատասխանը ինքը պիտի ունենա, որպեսզի լինի երաշխիք, այդտեղից հետևություն անի, որ մենք այսուհետ այս քայլերը որոնենք, առաջ կգնանք։ Երկրորդ կարևոր հարցը, որի պատասխանը պիտի ունենա մեր քաղաքական դաշտը, այս վերջինը, որ մենք մերժեցինք, մարդ ամսվա Հայաստանը, ինչու կար հենց այդ Հայաստանը, արդյոք դա ինչ-որ մի քանի հոգեին պարտադրել, թե դա մեր միջին էությունից բխող ինչ-որ իրականություններ, սրա խորքային պատասխաններն էլ չկա։ Ես վստահ եմ, որ եթե դուրս գան քաղաքական դաշտին, այդ ու հրավիրում եք, ես հարցերը տվեք, մակերեսային պատասխան կտան, խորքային պատասխան չկա։ Եթե այս երկու հարցը քաղաքական դաշտի մարդիկ Արծրուն կասեք, ինչու է կամ ժողովրդի վրա կացում, ժողովուրդը մեղավոր չի, այդ իշխանությունը հորացել էր, հղպացել էր, եւ այլն։ Այդ դա հենց մակերեսային մտածողությունն է, երբ որ դու մակերեսային շերտից ինչ-որ պատասխան ես գտնում, զլանում ես խորանաս, և վտանգ կա, որ դու նորից կկրկնես, և անընդհատ ցիկլերով կրկնում ես այս խորքային պատասխանները, դու պիտի իմանաս այդ երկու հարց, և երրորդը, որը էլի կարևոր է ահագին, հիմա ասենք մենք պիտի համեմատենք, չէ, այս նախարարը լավ է աշխատում, թե չէ, այս քաղաքապետի թեկնածու լավն է, թե չէ, կամ վարչապետը, կամ կառավարությունը, կամ ազգային ժողովը, ինչի հետ ենք համեմատելու ենք, եթե հեղափոխություն է լինում, պարզ ավտոմատ համեմատում են անցյալի հետ, ասում, ահա նրանք բյուջեից գումար էին փախցնում, իրենք ճամպրուկով փող էին բերում, հիմա ճամպրուկով փող չեն բերում, այս բաղաները ազնիվ են, ուրեմն դա հերիք է, բայց արդյոք դա հերիք է, սա է հարցը, հասկանում եք, հիմա պատկերացեք կա մի հիվանդ, որը բժիշկ է եկել, խորքային իրական պատճառները չգիտի, բայց ասում է ինչ-որ բաներ է ասում,
եւ այդ դեղերը տալիս, այդ դեղերից ինքը ինչ որ մի քիչ կազդուրվում է, մենք ուրախանում ենք, հիանում ենք, բայց իրական հիվանդությունը շարունակվում է եւ ինչ որ մի ժամանակ հետո փաստի առաջ կանգնում ենք, չէ՞։ Նույնը նաեւ հասարակության մեջ է։ Մենք մեր քաղաքական դաշտը, քաղաքական միտքը պիտի դեպյալ հարցներ իր առաջ։ Հայաստանը այսօր գտնվում է աշխարհաքաղաքական խոշոր բևեռների շահերի հատման խաչմերուկում, պարզ է, չէ՞։ Բացի դա, Հայաստանը գտնվում է հարևանների վտանգի առկայության պայմաններում, հարևաններ ունենք, որոնք երազում են, որ մենք չլինենք, գուցե ուրիշ էլ վտանգներ կա։ Այս ամեն ինքը պետք է համադրեր եւ ասեր, ինչպիսի Հայաստան պիտի լինի, հայությունը աշխարի ինչ կազմակերպվածություն պիտի ունենա, որպեսզի մենք կարողանանք ունենալ այնպիսի պետություն, որը դիմակայի եւ աշխարհակաղակական մարտահրավերին եւ մեր հարևանների ձեկով սպառնալիքներին։ Եթե որ այս պատկերը կլինի, այդ ինչ ինչպեսի Հայաստան, այդտեղից ավտոմատ ես դու հասարակաղակացին կհասկանանք, իսկ ինչպեսի կրթություն պիտի ունենա քաղաքացին, որ կարողանա այդ պետությունը պահի, ինչպիսի քաղաքացի, ինչպիսի մշակույթ պիտի լինի, ինչպիսին պիտի լինի քաղաքական հարաբերությունը, տեղական ինքնակառավարումը, մարդկանց հարաբերությունը, որ այդ պետությունը դու ունենաս։ Եվ արդեն դու կունենաս, կիմանաս այս նախարարին, որ նշանակում է այդ ընդհանուր ազգային ռազմավարության այդ համընկնումը, իր մոտեցումը թե չէ։ Սա մենք չունենք եւ ասենք համեմատելով անցյալի հետ, ասում ենք լավը, բայց կարող է դա լավ չլինի։ Ես գտնում եմ, որ այս երեք հարցերը սրանք պետության կարևորագույն ուշադրության կենտրոնում պիտի լինեն։ Դժբախտաբար չի արվել, ես երեք նախկին նախագահներին էլ այս հարցադրումը ներկայացրել եմ իրենց մերձավոր շրջապատին խորհրդականի կարգավիճակով, իրենց խորհրդականներին եմ հանդիպել, ասել եմ, պարոնակ, եթե այս խնդիրները դուք չլուծեք, ինչ են անեք, մի կարճ ժամանակ հետո նախագահն էլ է հեղինակազրկվելու, իշխանությունն էլ, եւ դուք կհավիժելու եք։ Այն ինչ որ եղել է, այս մտահոգություն ունենալով ես այս վերջերը առաջին անգամ չէ, որ հնչեցնում եմ, նաև սոցիալական ցանցերում եմ ասել, հարցազրույցներ եմ տվել եւ նամակ եմ գրել կառավարության ղեկավարին, որ այս խնդիրները կա, առաջարկում եմ ուշադրություն դարձնել, անցել է 2 ամիս, դեռևս պատասխան չկա, եւս մեկ անգամ ահա զանգ եմ հիշեցնում, որովհետեւ հիմա տես ես ինքս, ասենք իմ խոհակիցների հետ ես այս հարցով զբաղվում եմ, բայց այլ բանը, երբ որ մի քանի մարդ իրենց աշխատանքից դուրս են զբաղվում, այլ բանը, երբ որ պետությունը կարևորում է ինչ որ մի հիմնարկ է ստեղծում, մի բաժին կամ ինստիտուտ, եւ խնդիրը դնում են իր առաջ։ Այս հարցերը եթե մենք չլուծենք, հարգելի Արամ, հիմա եթե մենք չունենք այդ ռազմավարությունը, ինչպիսին է, հիմա մենք ինչպես իմանանք Երևանի քաղաքապետը արդյոք հենց այն մարդն է, եւ արդյոք այդ թիմը հենց այն թիմն է, որը պիտի ստեղծեր այն Երևանը, որը պիտի բերեր այն Հայաստանին, որը պիտի դիմակայեր։ Մենք սրանք որ չունենք այդ օրիենտիրները, լղոզվում ենք այսպես էլ։ Այ, ես իմ հարցը ուրիշ էր, բայց իմ հարցը արդյոք երևանցիները մտածում են, որ Երևանի քաղաքապետը հենց այդ մարդն է։ Այստեղ արդեն մի հատ ուրիշ հարց է գալիս, եթե այդ պատկերացումը պիտի լինի ապագա Հայաստանի, ես դու մյուս քաղաքացիները, մենք պիտի իմանանք ինչ ենք ուզում, եւ հետո երբ որ մեզ տեխնացու բերեն, մենք ուշադիր նայենք այդ եղած ծրագրերի մեջ, որն է, որ մեզ տանելու է այդ Հայաստանի։ Եթե այդ ծրագիրը չկա, ընտրողը ինչ է ընտրելու, ինքը ինչ որ նայելու է, ինչի, օրինակ ինչ չափանիշներով են ընտրել, կարո՞ղ ես ինձ ասել։ Այո, իհարկե կարող եմ։ Ընտրողը ընտրել է ի վերջո Նիկոլ Փաշինյանին։ Նա ընտրել է այն մարդուն, որը մեր հասարակությունը, մեր քաղաքացիներին ազատել է վատ իշխանությունից, եւ հիմա մարդիկ նրան վստահում են, որտեղ կարծում են, որ նա կկառուցի լավ Հայաստան։ Ահա այդ չափանիշները։ Կարծում են։ Հիմա ես վերլուծաբան եմ, ես նայում եմ, կարծել եք քիչ է, ես նայում եմ իմ նշած հարցերի պատասխանը, որ ասեցի կարևորագույն, արդյոք իշխանությունները տվել են, թե չեն տվել։ Այսօրվա դրությամբ չկա, եւ եթե ես գնամ, ես չեմ գնացել ընտրություն, եթե ես գնայի, ես չունեի այդ չափանիշները, որ ես համեմատեմ, հասկանում եք, ինձ բավարար չի վարչապետի ասածը, որին ես իհարկե ես էլ եմ կարևորում, որ կարողացավ ինչ որ փոփոխություններ անել այդ ինքնախեղտող Հայաստանից եկանք այս վիճակին, բայց ապագան, քանի որ չկա ռազմավարություն, ես չեմ կարող համեմատեմ։ Հաջորդը, մյուս խնդիրը, արդյոք երևանցիները պատրաստ են ընտրությունների, արդյոք իրենք այն աստիճան քաղաքականապես զարգացած են, տեղյակ են, որ կարող են ծրագրերը դնել, կարդալ եւ վերլուծել եւ ընտրություն կատարել, եւ ասել, արդյոք Նյու Յորքցիները պատրաստ են ընտրությունների, ոչ մեկ էլ պատրաստ չի, ոչ մեկ էլ ծրագիր չի պատրաստ։ Ի տարբերություն Հայաստանի կա
պետական ընտրանի, որոնք այս նշածած հարցերի պատասխանները ունեն, եւ ինչ որ ձևերով մարդկանց համոզում են, որ դուք ընտրեցիք եւ գնում են այն ճանապարով, որոնք իրենք նախանշել են։ Իմ պատկերացումները այդպես է, բայց մենք այս թերացումը ունենք, մենք այս գլոբալ հարցերի պատասխանը չունենք, եւ մեր ընտրությունները նույնիսկ եթե 100% լինի, դա դեռ բավարար չի, որ մենք ասենք, սա ճիշտ ընտրություն է, հասկանում եք, ինչի հետ ենք համատենում, ճիշտ է թե չէ։ Մեզ հարկավոր է գնալ այս ինչ տեղը, այդ ինչը մենք դեռ չգիտենք, մենք ինչպես կարանք ընտրենք, էլ։ Դուք նաև մի առիթով ասացիք, որ 82%-ը վկայում է այն մասին, որ ժողովուրդը սթրեսային վիճակում է։ Ինչից է սթրեսի մեջ ընկել ժողովուրդը։ Անկեղծ ասած, ես հարցումներ արել եմ մարդկանց, և շատերը ինձ ասել են, որ մենք գնացել ենք, ընտրել ենք իշխանության թեկնածուին, քանի որ վախ ենք ունեցել, որ նախկին իշխանությունները կվերադառնան, թեպետ նախկին իշխանությունները բաց այդ չկային ցուցակում, բայց մեկ այդ վախը կա, ստրեսային վիճակը սա է, իսկապես եղել է։ Մարդիկ չեն տեսնում այլ ընտրանք, իդեմս այլ կուսակցությունների, որտեվ այլ կուսակցությունները ստացել են շատ քիչ տոկոսներ, այդպես է թե չէ։ Երևանում իրականում այլ ընտրանք չկա էլ, ընդհանրապես չկա այլ ընտրանք։ Ես նորից եմ հնչեցնում այս երեք հարցերը, որ ես բարձրացրեցի, ինչու են մեր երեք իշխանությունները տապալվել, ինչու ունենք մարդյան Հայաստանը, որն այն ապագա Հայաստանը, սրանք չկան, հասկանում եք, եթե սրանք չկան, անձամբ ես, եթե ես համեմատորի լինեմ, դինայեմ ով է այս նշածած հարցերի պատասխանը, ունի ավելամոտիկը եւ իր առաջարկած քայլերը, որ կհասնենք, ամենա իրատեսականն է։ Այդ դեպքում ես ձեր հարցերից մեկը ձեզ տամ, հա, 91 թվականին 83% ստացած Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ է արել, որ տարիների ընթացքում, հա, 2-3 տարվա ընթացքում կորցրել է բնակիչների, քաղաքացիների վստահությունը։ Ես կարող եմ ասել, թե ինքը ինչ չի արել։ Ինքը այս նշած հարցերը չի դրել կառավարող կուսակցության օրակարգում, ես որոշ ժամանակ այդ կուսակցության քարոշության ղեկավարն եմ եղել, դա իմ թերացում, ես այն ժամանակ եսիկս էլ տեղյակ չէի, որ այսպես խնդիրներ կա։ Ինքը պիտի ասեր, ինչու կոմունիստների ժամանակ ունեինք այդ խնդիրները, ինչու առաջին հանրապետության ժամանակ ունեինք այդ խնդիրները, ինչու Պերջ Պրոշյանի հացի խնդիրում այսպիսի իրականություն է Հայաստանում, այդ մարսպետները բաները, չէ՞, ինչու էր այս իրականությունը, դրանք որ չափով էին մեր ժողովուրդը բերում իր հետ, ինչպես կարելի է կասեցնել դրանք, եւ վերջապես որն այն ապագա պետությունը, որ ես ասացի, սրանք քանի որ չկան հարգելի Արամ, ինքը աստիճանաբար ժամանակի ընթացքում պետք է հիասթափություն գա, բացի այդ ժամանակ գնաց նաեւ ունեցվածքի մասնավորեցում, դա ահավոր մի ծանր երևույթ է, եւ հասարակությանը գլխի վեր շրջում է, իսկ իրենք տեղյակ չէին, բոլորը տեղյակ չեն, որ սա կարող է մեզ հարբեցնել, ու այսպես իրենք այդպես են։ ՀՀՇ-ն ծրագիր չուներ, ազատական տնտեսություն, ժողովրդավարություն եւ այլն, դա ծրագիր չի։ Հիմա տեսեք, ծրագիր, ինչքան կուսակցություն ունենք, այդքան էլ ծրագիր կա, բայց այդ ծրագրերից ոչ մեկում իմ հարցի պատասխանը չկա։ Եթե դու չունես այն հարցի պատասխանը, թե ինչու ունենք մարդյան Հայաստան, նշանակում է դու չգիտես, թե այս ժողովուրդը որ կա, իրենից ինչ է ներկայացնում, ինչ բացական հատկանիշներ ունի, ինչ դրական հատկանիշներ ունի, դրանց համամասնությունը ինչպիսին է, իսկ իրականությունից պարզերվում է, որ բացական հատկանիշները գերակշռում են, ինչպես ես պիտի հաղթահարեմ բացական հատկանիշները, եթե դու այդ ծրագիրը չունես, իրականությունը դու հաշվի չես առել, քո ծրագիրը ուտոպիա է, եւ դու ժամանակի ընթացքում հեղինակազրկվելու ես, եթե նայեք 28 տարի բոլոր իշխանությունները, բոլոր ընդդիմությունները, բոլոր կառույցները, որ եղել են հասարակական, որոնք ժամանակի ընթացքում հեղինակազրկվել են, որովհետև նման են այն բժշկին, որը չունի ախտորոշում, բայց սրտացավ ուզում է ինչ-որ լավություն անի, պարզ է, չէ՞, որ նա ակամա վնաս է տալու, քանի որ ինքը չգիտի, ասենք, այս հասարակության խնդիրները որոնք են։ Հիմա փաստորեն ներկայ իշխանություններին քննադատում է միայն ՀՀԿ-ն, բայց նրա քննադատությունը բնականաբար ոչ ոք չի լսում, որովհետև այն փաստարկը, որը բերվում է, որ դուք 30 տարի թե 20 տարի թալանել եք, երկիրը քանդել եք, հիմա իրավունք չունեք խոսելու, այդ փաստարկը ազդում է մեր քաղաքացիների մեծամասնության վրա։ Հիմա տեսես, իրականում իշխանություններին առանձնակի քննադատել պետք չի, ինձ երբեմն մեղադրանք են ներկայացնում, նախկիններին էլ ասում են, մի անգամ չտեսանք, որ դու կոշտ ինչ-որ խոսքեր ասեք իշխանությունների հասցեին։ Ռեժիմին։ Հա, ռեժիմին ես չեմ ասել, հիմա էլ չեմ ասել, որովհետև ես վերլուծաբան եմ, ես հասկանում եմ, որ այս խնդիրը կա, այս խնդիրը ազգը չի լուծել, ազգի քաղաքական դաշտը չի լուծել, եւ պահանջել իշխանություններից անի մի բան, որը մենք բոլորով չունենք պատասխանը, դա անմտություն է, իմ խնդիրը պիտի լինի մյուսների, որ
հասկանաք այսօր իշխանությունները որ եկել են, ինչ են ժառանգել, ինչ պրոբլեմների առաջ են, եւ փորձեք ասեք իրենց, եթե կարող են լուծումը ասել, ասեմ իշխանությունները մի քիչ էլ համառ են, ես որացեցի 3 անգամ դիմել եմ իշխանություններին, եղել է որ ընդհանրապես ասել են, ինչ ասում ես մարդը, եղել է որ ասենք խորացեն ճիշտ եք ասում, հետո գնացել են ամենավերևների հետ խորհրդակցել եկել, ասել են գիտեք դուք լուրջ հարց եք բարձրացրել, մենք դրանով կզբաղվենք, հետո անցել են մի քիչ մոռացել են, եղել է ասենք որ ասել են այո շատ խորքային հարց առած դրա չլին, ինչով մենք ձեզ օգնենք, մի քանի քայլեր արել են, որպեսզի ես կարողանամ այս ընթացք խնդիրը դնեմ, բայց բավական է իշխանությունները իրենց ընդդիմադիրներին ջախջախել, քաղաքական դաշտում անդորը լինի, արդեն այդ գլոբալ հարցերը մի կողմ են դնում եւ սկսում են այլ մաներ մուներ հարցերով զբաղվել, մեկ էլ մի օր հիմա անդոր է, թե անդոր չէ, հիմա ջախջախված է ընդդիմությունը, եւ նույնիսկ Վազգեն Մանուկյանը ասել է, որ ամայացած է քաղաքական դաշտը, իբր երբևէ ամայացած չէր, որ անկեղծ արեք, մենք տեսենք արդյոք կա քաղաքական դաշտ, թե չէ, պիտի չափես ինչով, եթե ինչ որ համագումար են անում, դեռ չի նշանակում որ քաղաքական դաշտ է, եթե փողոց են փակում, դա էլ չէ, քաղաքական գործիչը դա բժշկի նման մի բան է, ինքը պիտի նշածս 3 հարցերի պատասխանը ունենա, ասի այս եղել մեր անհաջողությունների պատճառը, այս պատճառով ենք մարտի 1 ունեցել, ես հասկացել եմ ահա բուժիչ քայլերը եւ մենք պիտի գնանք այ մեր առողջ վիճակը այս նշածս պետությունը աշխարհակաղակական մարտահրավերերին դիմակայով հայության այսպես կազմակերպող այս խնդիրը որևէ մի քաղաքական ուժ չի քննարկի, չի լուծել, հետեւաբար պրոբլեմը ինքը որ նայում է, ասենք հիվանդությունը ո՞նց է նայում, իրեն բուժում են, թե եթե տեսնում է դեղը կա, ասում է սա արդեն իմ հարցը կլուծեն, իրական մեր քաղաքական ուժերը չկան, թանա իրականության համար չկան, հասկանում եք, դրա համար իրանք հետո ինչ որ ընկնում են, ինչու ենք մենք մարտին ունեցել այս Հայաստանը, որովհետև չկար արդարություն, չկար օրինականություն, կար կամայականություն եւ բեսպրեդել, հիմա տես արամ դա հետևանքն է, ես նման դեպքում բարձր, իսկ ինչու չկար արդարություն, ինչու չկար, ինչու էր բեսպրեդել, գալու եք փորձենք փորփերենք հաջորդը, սա թե ինչու այդպես, ես հիմա դրան չեմ անդրադառնա, ես մի անգամ մի եթերաժամով փորձել եմ նշածս առաջ 2 հարցերի պատասխանը տալ, թե ինչու այդ մյուս իշխանությունները տապալվեցին եւ ինչու մարդյան Հայաստանը ցանկ դա տևեց 45 րոպե, ես հիմա ժամանակը չունեմ, ես դամեն կարամ խորհուրդ տամ քո թույլտվությամբ իմ հարցազրույցները, որոնք են համացանցում, կարծեմ երակի թակարդ է կոչվում, կամ կոնսերվատիվ հեղափոխություն այնտեղ գրքում հանգամանալից, ես դա շատ բարդ աշխատատար, դուք ասում եք որ իրավական մեխանիզմներ են պետք քննադատությունը հասցնելու իշխանությունը, չէ՞, իշխանությանը հասցնելու իրավական մեխանիզմներն են խորհրդարանը, կուսակցությունները, քաղաքացիական հասարակությունը, լրատվամիջոցները, ելինչ մեխանիզմներ եք ուզում, հիմա տեսեք մինչև դա անելը, մինչև դա անելը հարկավոր է որ երկրի այն մարդիկ, ովքեր որ նշածս պրոբլեմները տեսան, ընդունեցին, ասեմ բարեբախտաբար հիմա ես որ խոսում եմ շատ-շատերն են հասկանում, 97 թվականին որ այս հարցերը բարձրացնում էին, բոլորը ասում էին ինքը ուզում է մեզ շեղի, ահա Տեր Պետրոսյանին կհեռացնեն եւ երջանկությունը կա, հիմա շատերն են արդեն հասկանում որ խնդիր կա, հիմա առավել ես հիմա եթե ժամանակին ասում էին Սերժ Սարգսյանից չի, ասում էին դու Սերժի գրչակես, հիմա Սերժ Սարգսյանը արդեն 5 ամիս չկա, բայց դուք երազում եք որ Սերժ Սարգսյանը վերադառնա, արմատական վերափոխումներ չկա, հասկանա, ցավոքնում որ մարդիկ մտածեն, այս մտածող մարդիկ, ովքեր այս խնդրը տեսնում, թե իմի կան, նշածս խնդիրներով զբաղվեն, դիմեն մի անգամ էլ իշխանության, ասեն հարգելի իշխանություն, այս խնդրը եթե սա կարևոր է, ճակատագրական է ձեզ համար, հեղափոխության երկրի ազգի պիտի անեք, եթե իշխանությունը չանի ցավոք սրտի, այ հիմա ինձ առաջարկել են մի այս կարգի հերոստա հաղորդաշար ամենօրը, ես ինքս պիտի խնդիրը դնեմ, փորձեմ մարդկանց հրավիրեմ, ակտիվացնեմ, այդ առումով ձեզ հաջողություն եմ ցանկանում, շնորհակալություն հարցազրույցի համար, հեռանկարի տաղավարում էր քաղաքական վերլուծաբան Արձրուն Պեպանյանը, ժամը 22-ի թողարկման ժամանակ մենք հյուրընկալելու ենք Արցախի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանին, իսկ թողարկումը շարունակում է Նայիր Շատ կարևոր տեղեկություն հայկական ալիքները ինտերնետում դիտողների համար։ Վերջապես մեկնարկել է Շանթ հեռուստաընկերության պաշտոնական հավելվածը, որով կարող եք դիտել Շանթ պրեմիում HD ալիքների փաթեթը միակ օրինական ճանապարհով և երաշխավորված որակով։ Ուշադրություն, Շանթի ծրագրերն ինտերնետ դիտույթում հեռարձակման կամ տարածման իրավունք աշխարհում որևէ այլ ընկերություն չունի։ Խուսափեք ցանկացած տիպի անհայտ ծակման և ցածրորակ ինտերնետային ծառայություններից և կայքերից, ինչը վաղ թե ուշ հանգեցնելու է ձեր գումարը։
ծառայությունների կորստին, որովհետև չեք կարողանա գտնել ծառայության մատուցողներին։ Բաժանորդագրվեք և արժանավայել կերպով վայելեք Shunt Premium-ի էքսկլյուզիվ նախագծերը HD որակով մեր հավելվածի կամ արբանյակային ընդունիչների միջոցով։